Այ էսի, այ էսի եղավ հայերեն։ Այս 8 ժամը այ էսի եմ ասում քեզ ընկեր, նայեք, նայեք ինչքան փող ա տալու։ 12, 13,000, 14,000, 15, 16, 17, 18, 20։ Արա ընկեր, նայեք էսի վերջի ինչքան ա կազմելու ժողովուրդ, 25,000 դոլար փող տվեց, հորս արեմ ընկեր։ Այ էսի է ես էս խաղից ուզում։ Ես դալշը ոչ մի բան չէի ուզում այս խաղից։ Ես вообще նու ասել է ես աջ թևն է փագեր, տոպես թքած թող չփագի ընկեր, 25,000 դոլար փող տվեց։ 4 հատը լավն էր, 920 դոլար տվեց։ 4 հատ աստեղ ուժեղ բան ա։ Թուփը դրեց, իհարկե տենց էլի կատարյալ չի, բայց դե 644 էլի հարց չկա։ Բայց փինի տակից երևում ա թուփ էս 46 դոլար բեթի տակ շատ ա երևում։ Այդ նշանակում ա, որ հələ չարժի բեթը փոխել, որտեվ հնարավոր է էս էլի դնի։ Բայց այս անգամ արդեն պիտի խելացի թուփ դնես, որ մի բան հասկանանք, ընկեր։ Բացես հələ հա, հնարավոր կլինի։ Բացեց, ու վատիկը չէր, հա, դաժե վատիկը չէր, լավն էր։ 7300 դոլար մխեց, ոչ թե վատիկը չէր, այլ շատ լավն էր դաժե։ Այս ձմերուկի տեղի 7-եր էր եղել вообще ենք մորթում, բայց դաժե սենց շատ լավ ա, 1700 դոլար մտել ենք, արդեն պրինցիպի փողերը պրծնում էր, բայց 7300 դրեց, փրկեց գեշ։ 8000 դոլար հելանք ժողովուրդ։ Կարանք հիմա հանգիստ, այն որ լրիվ հանգիստ խաղանք։ Այդքան տանջեց, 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 ստից թփեր էր դնում, բայց վերջում այն որ լավն էր, վերջում շատ իդեալական պահեց իրան։ Բայց 7-երը մինչև վերջ չտաներ։ Վայ, ձմերուկները լավն է, շատ լավ է, 2850 դոլար լավն ես։ Էլի հելանք 7000, բայց մի հատիկ էլ խելացի թուփ, ընկեր 10000-ը ձգենք, շատ լավ կլինի, 1700-ով 10000, էդի բոմբա պրոստը։ Սենց ասեմ, էլի լավ չխաղաց, այդ թուփն է տենց յաման գիտի լավ չէր։ Այդ պլյուսից հետո կրվելը вообще համակերպվելու չի։ Թուփը դրեց։ Այդքան էլ լավը չի, զանգակները վերևը որ գնաց, էդ է լավը, 2000։ 5000 էլանք։ 480 ստեից։ 1500 դոլար։ Լավն է, X5-ով, 2200։ Լավն էր, այ էսի լավն էր։ Բա որ ասում եմ անկանխատեսելի խաղա ժողովուրդ։ X5-ը դաժե խաղաց։ Հելանք մի 1000 դոլար դաժե պլյուս, արդեն լավ է։ 500 դոլար ստեից։ Double բոմբա ափսոս էր, իշ խոսք, շատ ափսոս էր։ Բայց как бы հələ որ պլյուս ենք, Double բոմբ աշխատավ, 2400 դոլար, շատ լավն էր, պրիտոմ առանց X-ի, շատ լավն էր դաժե։ 4.5 հելանք, էլի։ Լավ բարձր բեթով խաղում ենք ու պահում ենք, էլի։ Չտվեց էլի որ 7-երը կփագի։ Էլի հետ եկանք դեպոզիտ, էլի նույն պատմությունն է։ Ինձ թվում է արդեն վախնա որ պլյուս գնանք։ Այ էսի էլ լավն ես, վերջապես ընկեր 2760 դոլար, վերջապես պլյուս գնացինք։ Տենց մարդավար 7 պլյուս գնացինք, 5600 դոլար։ 7-երն աշխատավ, մի հատ է դնեիր, вообще բոմբ կլներ, вообще որ ահա որ լավ կլներ։ 2000 դոլար։ Համարյա full էկրան, բայց էլի լավն էր։ Եկա հետ բերեց։ Իջել էինք դեպից էլ էինք մինուս եթում արդեն։ Վատիկը չես, 3 հատ թուփ ու կպավ խաղողները, 5200 դոլար դեպոզիտիցս շատ փող տվեց։ Այ էսի նոր, էս խաղին համապատասխան շահում էր ընկեր։ Այ էսի դզեց։ Ինչքան է կազմում։ 11685 դոլար, 35 դոլար բեթի տակ շատ ուժեղ բան մխեցինք։ Վերջապես կրինք։ Լավն ես խաղողներին, լավն ես, 9000 դոլար, շատ լավն ես ընկեր, շատ։ Գիտեի որ ելնելու, անգեր էս խաղում չէր կարաս էս մի հատ ուժեղ բան չլներ։ Շատ լավն է։ Էսի բեսամտ նվեր արեց ինձ նոր տարվա, 21000 դոլար բալանս։ Էսի եղավ հայերեն ընկեր։ Էսի նոր ես հասկանում եմ։ Էսի вообще լավն ես, լիմոններով սաղ երկու լինիան է գնաց, 8.5 էս տեղ ընկեր։ Այ ոնց կարար էս խաղը մեզ առաջ փող չտար, ընկեր, ինձ այ էդի էր հետաքրքիր, որ հիմա սենց փողեր է տալի ու առաջ вообще չէր տալի։ Պահանջվում։ Վատիկը չէր, հեչ, վատիկը չէր, ժողովուրդ, 18 դոլարի տակ 10900 դոլար ընկեր, վամպիրով ոնց կարար սենց բան ելներ ընկեր։ Վամպիրով 10900 դոլար, 18 դոլար բեթի տակ, էս այն ամենաբոմբ բանը ինձ նոր մխինք։ Արա այս ով էր առաջարկե ընկեր էսի։ Իրեք հատ, արա, ասեցի, որ ելնելու է, բայց խի ոչ մի բան չշարունակեցիր մինչև վերջ, այ շակալ։ Լավն է, համաձայն եմ, շատ լավն է։ 4500 դոլար, իդեալական է սովորական Shining-ի մեջ սենց բան բռնելը։ Բայց արա մի բան վերջում է դներ լինիա խաղար։ Իրեք հատ դրես, բայց նու 1500 դոլար էլի հարց չկա, հետ բերինք դեպոզիտը, բայց մեզ ավելի շատ է պետք, 500 էլ լավ։ Արդեն այ, այ վերջապես, վերջապես մարդավարի 2400 դոլար, լավն ես։ Գնացինք, ժողովուրդ, պլյուս գնացինք։ Այն որ սկզբից ասում էի համարյա թե անհնար է, հնարավոր է փաստորեն, ժողովուրդ։ Հա, պլյուսը հարց չկա, էլի, բան չասի, 4 հատ, այսի լավն ես, 1200 դոլար 4 կոպեկ։ Էլի ոչինչ։ 3000, ոչինչը ո՞րն է բոմբեց ընկեր, լավն ես։ Բա որ ստե դնեիր, ինչքան լավ կլիներ, բայց շատ լավ է, ժողովուրդ։ Ներկայիս դրությամբ արդեն շատ լավ է։ 5։ Բրավո։ Այ, համարյա full էկրանն ու չնայած սրա համարյա ո՞րն է, դե 4 հատ կա որ չդրես, բայց էլի վատ չի։ 3800 դոլար դաժե շատ լավ է, ժողովուրդ։ Ձմերուկներն է կպավ դաբլով 1500 դոլար։ Դե 10000-ը ձգինք։ Էն ինչ էինք ուզում մենք բուկվալնը մի րոպե առաջ, ուզում էինք 10000 դոլար։ Մենք ունենք 10000 դոլար, շատ լավ է։ Վсё, այ հիմա հանգիստ սրտով շարունակում ենք խաղալը, ժողովուրդ։ 2000-ով մտել ենք, x5 փողը շատացրել ենք։ Համարյա full էկրան։ Այս անգամ 3 հատ սիմվոլ պակասեց, բայց լավն է, լավն է շատ, վերջապես գոնե հետ եկանք, ժողովուրդ, 6000 դոլար, լավն ես։ 9.5, նու հետ բերինք մեր այն հաղթանակը, այսինքն։ Այս փինը օգնես, բայց դե այսի լավն ես, 1004, հետ եկանք, հետ եկանք վերջապես, լավն ես, դաժե պլյուս գնացինք, ժողովուրդ։ Ապրեն յոթերն ու ձմերուկները։ Դաբլը 1600, այսի ուժեղ բան կպավ արդեն, ժողովուրդ։ 3800 ելանք, 1800 դոլար պլյուս ենք։ Վատ բան չխաղաց, լավն էր։ Բայց որ սեն շարունակի, ավելի լավ կլինի բնականաբար, որ առանց հարց ուժեղ բաներ է տալու։ Էսի էլ վատը չէ, 2500 դոլար ինքն իրեն առանց թագի շատ լավն է, վիշնեքով 6000 ելանք, ժողովուրդ։ Արդեն լուրջ թվեր ետ ենք տալի առնում ոնց որ։ Դե ասում եմ չի կարա միշտ լավ լինի, ընկեր։ Մանավանդ Shining-ի մեջ, բայց կարա փաստորեն 3420 դոլար, ընկեր, էսի ավելի լավն էր։ Համարյա թե full էկրան, 3 հատ էլ էր։ Վիշնյա դնում full էկրան։ Շատ բոմբա, ընկեր։ Հեսա նայ, ես 93-ից կրվելու եմ։ Արա, վերջապես 3 հատ թագ։ Ճիշտ է, վերջից ոչ մի բան չշարունակեց, բայց վերջապես 3 հատ թագ։ Այս եղավ մարդավար 3300 դոլար։ Վсё։ 5600 դոլար, ժողովուրդ, 3600 դոլար պլյուսով ելնում ենք։ Իհարկե զոռ էր այս վերջում, բայց կարացանք։ Բայց պետք է ուշադիր լինենք, ինչ խոսք, պետք է ուշադիր լինենք, որտես բաներ թույլ չտանք։ Նու, վատիկը չես, վատիկը չես, 1600 դոլար, որ ասում կարա դնի, ինքը կարա full է դնի։ Սենց ջոկիկ էլի, 3 հատա չես, դե 4 հատ կարա լինի, դե կարա 4 հատ լինի, աջ ու ձախից է 7 էր, ի վсё, էլ ինչա պետք էլ դրանց ավել։